Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր ձեզ հետ միասին ուզում եմ շատ համեղ ուտեստ պատրաստել աղացած տավարի մսով և սպագետիով։ Հարգելիները շատ արագ է պատրաստվում, շատ համեղ է ստացվում, անպայման փորձեք իմ տարբերակով և կտեսնեք, թե ինչքան համեղ և յուրօրինակ ուտեստ է ստացվում։ Շատ քիչ բաղադրիչներ են անհրաժեշտ հարգելիներս, 1/2 կիլոգրամ տավարի միս, 1 տուփ սպագետի և իհարկե համեմունքներ։ Այստեղ ունեմ արդեն 1 գլուխ քերիչով անցկացրած սող, կավելացնեմ մսին և կավելացնեմ նաև համեմունքներ հարգելիներս։ Ավելացնում եմ կտրատված մաղադանոս հարգելի հետևորդներ, այնուհետև կարմիր և սև պղպեղներ, մի փոքր խմելի սունելի և աղ ըստ ճաշակի։ Մինչև միսը մի լավ կհամեմվի հարգելիներս, ես սոխը կկտրատեմ և կսկսեմ կարակով տապակել, այնուհետև ավելացնելու եմ տոմատի մածուկը և թանձրուկ ենք պատրաստելու հարգելիներս, այդ թանձրուկի մեջ էլ եպելու ենք մեր սպագետին։ Թանձրուկը գրեթե պատրաստ է, վերջում կավելացնենք 1 ճաշի գտալ մանր կտրատած մաղադանոս և վերջ կթողնեմ մի կողմ և կսկսենք մսից գնդիկներ պատրաստել, որպեսի այն անցկացնենք սպագետի վրա և երբենք թանձրուկի մեջ։ Հետևեք ինձ և կտեսնեք, թե ինչպես եմ այն պատրաստում։ Thank you.
Պերսնում ենք սպագետին, հավասար բաժանում ենք մեջտեղից երկու մասի, այսպես, եւ այս սպագետիների վրա էլ անցկացնելու ենք մեր մսի գնդիկները. Համարյա պատրաստ է, այն տեղավորում ենք թանձրուկի մեջ, ջուր ենք ավելացնելու, այնքան մինչև մի փոքր ծածկվի և կթողնենք եփի հարգելիններս, երբ արդեն ջուրը մի փոքր ցամաքի, մեր ուտեստը պատրաստ կլինի, մնացեք ինձ հետ և հետևեք. Երեսուն ռոպե եւ ահա մեր ուտեստը պատրաստ է, այն տեղափոխում եմ մատուցման ափսեի մեջ եւ վերջարգելիներս, վերջում կարելի է բաներ կտրատած մաղադանոս շախտալ եւ պատրաստ եմ մատուցման, անպայման պատրաստեք եւ կտեսնեք թե ինչքան համեղ է այն ստացվում, իսկ ինձ մնում է ձեզ հիշեցնել, եթե դեռ չեք բաժանորդագրվել իմ ալիքին, ապա անպայման բաժանորդագրվեք, ձեխմեք զանգակի կոճակը և հավանեք, որպեսի բաց թողնեք նմանատիպ համեղ բաղադրատոմսեր։ Ձեզ հետ կրկին Նարեն էր, առողջ մնացեք, հաջողություն։